կախարդողի մերը։ Այս դիրքում իմ տղերքի արիւն ա թափվել, ստեղ իմ աղբերներն են կռվել, էս հողի վրա պայքար ա եղել։ Ես էլ հիմա կալցոն քաշում եմ ու ուզում եմ բոլորին փոխանցես, էս դիրքը հանձնող իմ։ Հենց այս խոսքերն է զոհվելուց առաջ ասել հայոց բանակի կրտսեր սերժանտ Ռոբերտ Աբաջյանը։ Նույն խոսքերն են դաջվել Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի անունը կրող Երևանի թիվ 147 հիմնական դպրոցի բակում տեղադրված նրա արձանի վրա։ Հիշեցնենք, Ռոբերտ Աբաջյանը զոհվել է 2016 թվականի քառօրյա պատերազմի ժամանակ Արցախի Մարտակերտի ուղղությամբ տեղակայված դիրքը պաշտպանելիս։ Տեսնելով իրեն մոտեցող հակառակորդին, ոտքից վիրավոր Աբաջյանը նռնակը թաքցնում է ափի մեջ և ձեռքերը վեր բարձրացնում, իբրև հանձնվում է։ Թույլ տալով, որ բավականաչափ իրեն մոտենան, Աբաջյանն իր հետ միասին նռնակով պայթեցնում է հակառակորդի մի քանի զինվորի։